وأحمد ومحمد. Պաղեստինի վարչապետի ձեռքին իսրայելական ավիահարվածներից զոհված երեխաների նկարներն են։ Մեկ տարվա հարաբերական լռությունից հետո վերջին օրերը Գազայի հատվածում ամենալարվածն էին։ Ռմբակոծված Գազայում տարբեր տվյալներով 40-ից ավելի զոհ կա, մի քանի 100 վիրավոր։ Պաղեստինի վարչապետին անհանգստացնում է, որ իրավիճակի լարումը դեռ չչեզոքացրած, պաղեստինցիները սպասում են հնարավոր հաջորդ հարվածին և մշտապես տագնապի մեջ են ապրում։ Այս ագրեսիայի ամենավտանգավոր դրսևորումն այն է, որ այն պարբերաբար կրկնվում է։ Ամեն տարի, ամեն ամիս Գազայում ապրող ընտանիքները նոր ագրեսիայի զոհ են դառնում։ Սրանք պետք է մեկընդմիշտ վերջտեղ։ Իսրայելում պնդում են, որ այս կերպ սեփական ժողովրդի անվտանգությունն են երաշխավորում։ Իսլամական ջիհադի դեմ հատուկ գործողությունը խմբավորման հարձակումը խափանելու համար էր։ Հիմա նպատակին հասել են և գործողությունը շարունակելու իմաստ չկա։ Israel carried out a precise Իսրայելը հակաաբեկչական գործողություն է կատարել, մեր կռիվը Գազայում ապրող մարդկանց դեմ չէ։ Եգիպտոսի միջնորդությամբ Իսրայելը եւ Պաղեստինը պայմանավորվել են հրադադարի շուրջ, պաղեստինցիները փողոցներում տոնում են հերթական հրադադարը։ Նանե Մանուկյան, Ժամալիատական։